हाथ कांपे सुरमा से घोष के कान में मेरी आजादी सन मासी नोरिंग है इरा का नाचमान सामान अदरा का निरावुं की इरासुम आवाक तेरी आजादी सन मासी नोरिंग है ना खाते सुमे कंक्रीट कार का बोलूं मैं որոնք վերաբերում են պետական հիմնարկների բնականոն գործունեությանը։ Ուզում եմ ասել հստակ, այս ակցիայի ընթացքում պետական հիմնարկների բնականոն գործունեությունը խաթարում է ոստիկանությունը, որովհետև ոստիկանությունն է գալիս եւ խաթարում պետական հիմնարկների մուտքերն էլ, ելքերն էլ։ Իսկ քաղաքացիների ակցիան, որը իրազեկման նպատակ է հետապնդում, որը Հայաստանին, Արցախին նոր զիջումներ տանելու, կանխելու նպատակ է հետապնդում, չի կարող լինել հակաօրինական։ Իսկ ոստիկանության գործողությունները հակաօրինական են։